Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք 2021 թվականի մայիսի 6-ի կառավարության հերթական նիստի աշխատանքները մինչ օրակարգին անցնելը ես ուզում եմ 1-2 շեշտադրում անել կապված ապրիլ ամսվա հարկային եկամուտների հետ։ Խնդիրն այն է, որ ապրիլ ամսվա հարկային եկամուտները ներառյալ դրոշմանիշային վճարումները կազմել են շուրջ 180 միլիարդ դրամ, սա մեկ ամսվա ընթացքում հարկային եկամուտների պատմական ռեկորդ է Հայաստանի Հանրապետության համար, ճիշտ է, այստեղ կա մի փոքր կոպիտ ասած խորամանկություն այն առումով, որ հիշում եք, որ անցյալ տարի մենք կապված կորոնավիրուսի համավարակի հետ հետաձգեցինք ավելի ճիշտ կարգավորումներով հնարավորություն տվեցինք շահութահարկի կանխավճարներ չվճարել նախորդ տարի եւ այս որոշումը նույնպես որոշակի ազդեցություն ունեցել է հավաքագրումների վրա, ինչը ոչ թե վատ է իրականում, այլ լավ, որովհետեւ ըստ էության արդարացվել է նախկինում կայացված մեր որոշումը եւ դժվար ժամանակներում մենք հնարավորություն ենք տվել, որպես այն գումարները, որոնք պետք է բիզնեսը վճարեր, այսինքն ըստ էության իրենից օտարեր, մնա շրջանառության մեջ եւ օգնի ճգնաժամի պայմաններում ավելի բարենպաստ վիճակում գտնվել եւ ուզում եմ հիշեցնել նաեւ, որ մենք բյուջեի եկամտային մասը առաջին եռամսյակում գերակատարեցինք շուրջ 22 միլիարդ դրամով եւ ես հույս ունեմ, որ այս տեմպը մենք կարողանանք ոչ միայն պահպանել, այլև ավելացնել։ Հաջորդ շատ կարևոր ցուցանիշը հետեւյալն է, դուք գիտեք, որ Հայաստանում պատմականորեն միշտ խնդրահարույց է եղել ավելացված արժեքի հարկի վերադարձի process-ը եւ 100 միլիարդավոր դրամների պարտքեր են եղել կուտակված, անհույս պարտքեր եւ նաեւ ուզում եմ ասել, որ ապրիլի դրությամբ մենք բիզնեսին հարկերի վերադարձման գծով ունենք պարտքերի պատմական մինիմում, այսինքն ապրիլի դրությամբ ապրիլ ամսվա արդյունքներով պարտքը կազմել է 67.4 միլիարդ դրամ, ընդ որում մենք գերազանցել ենք մեր իսկ ռեկորդը 2020 թվականի օգոստոսին պարտքը եղել էլի պատմական մինիմում 69.4 միլիարդ դրամ եւ սա նույնպես շատ կարեւոր է, ուզում եմ հիշեցնել նաեւ, որ մենք 2018 թվականի դրությամբ, պարոն Ջանջուղազյան, եթե հիշողությունս չի ձավաչվում, մոտավորապես 200 միլիարդ դրամի պարտք ունեինք բիզնեսին, մոտավորապես այդ կարգի գումար, ինչքան պարոն Հովհաննիսյան 276 միլիարդ։ 276 միլիարդ, այսինքն պատկերացնում եք 3 տարվա ընթացքում մենք 200 միլիարդի չափ գումար վերադարձրել ենք բիզնեսին։ Եվ ուզում եմ հիշեցնել, որ այս գործընթացի process-ները հանգրվանները հետեւյալն են, նախ մենք օրենսդրական կարգավորումներ իրականացրինք եւ ավելացված արժեքի հարկի վերադարձի ցիկլը 6 ամսից դարձրինք 3 ամիս եւ վերջերս էլ 3 ամսից դարձրինք մի ամիս, ինչը 2018 թվականի մեր տված խոստումների շրջանակներում էր, բայց կար մի պարտքի որոշակի դրամագլուխ, մոտավորապես 50 միլիարդ դրամի չափով, որը ըստ էության կարգավորված չէր եւ 2019 թվականին պետական բյուջեի եկամտային մասի գերակատարման արդյունքներով մենք մոտավորապես 50 միլիարդին մոտիկ վերադարձեցինք բիզնեսին։ Սրանք այն գումարներն էին, որոնք կուտակվել էին շատ երկար ժամանակներում եւ որոնց վերադարձի հույս որևէ մեկը չուներ։ Հաջորդ ցուցանիշը, որի մասին ես ուզում եմ խոսել, 2021 թվականի ապրիլին տեղի ունեցած դրամաշրջանառության ծավալներն են, ապրիլ ամսվա ընթացքում կատարված գործարքները 8.8 միլիոն հատով
կամ 24%-ով ավել են 2019 թվականի ապրիլից, իսկ ուշադրություն դարձեք ոչ թե 20 թվականի հետ ենք համեմատում ապրիլը, որտեղ արդեն այդ լոկդաունի վիճակներ, այլ 19 թվականի հետ, իսկ դրանով արձանագրված շրջանառության ծավալները 130 միլիարդ դրամով կամ 26.6%-ով ավել են 2019 թվականից։ Իհարկե, այստեղ էլ որոշակի ազդեցություն ծավալի առումով գնաճը կունենա, բայց ուզում եմ ուշադրություն դարձնել, որ գործարքների թիվը 8.8 միլիոն հատով ավել է, եւ սա բավականին լավ եւ էական ցուցանիշ է եւ կարծում եմ, որ այս ցուցանիշները վկայում են, որ տնտեսական մեր դինամիկան վերականգնման փուլում է, կարևոր եմ համարում նաեւ, որ կենտրոնական բանկը հայտարարեց, որ ընթացքը տնտեսական գործերի ընթացքը ավելի լավ է, քան կանխատեսվում էր նախկինում, եւ պետք է մենք անպայման այս տեմպը ոչ միայն պահենք, այլև ավելացնենք հնարավոր ամենալայն ծավալով։ Պարոն Հովհաննիսյան, ասվածի հետ կապված ինչ ունեք ավելացնելու։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հավելեմ միայն, որ ապրիլ ամսվա արդյունքներով հավաքագրված եկամուտներով հանդերձ 4 ամիսների եկամուտները, հարկային հավաքագրումները կազմում են 513 միլիարդ դրամ, որը նախորդ տարվանից ավել է համադրելի ցուցանիշներից ավել է 12.3 միլիարդ դրամով, իսկ 2019 թվականի 4 ամիսներից ավել է 46.5 միլիարդ դրամով։ Այստեղ մի փոքր համեմատություն ենք արել նաև 2021 թվականի 4 ամիսների եւ 2020 եւ 19 թվականի 4 ամիսների կատարված գործարքների եւ դրամաշրջանառության տվյալները, ցուցանիշները եւ 4 ամիսների կտրվածքով 21 թվականը 2019 թվականից գործարքների քանակով ավել է 35.7 միլիարդ հատով, իսկ դրամաշրջանառության մասով 372 միլիարդ դրամով։ Կուզեմ տեղեկացնել նաև, որ 4 ամիսների ընթացքում բիզնեսին վերադարձված փոխհատուցման ենթակա գումարները կազմել են 54 միլիարդ դրամ, նախորդ տարի այն կազմել է 46.5 միլիարդ դրամ, իսկ 2019 թվականին 38.3 միլիարդ դրամ։ Շնորհակալություն։ Շատ լավ, այլ դիտարկումներ կան ասվածի վերաբերյալ, չկան, ըստ այդմ անցնում ենք կառավարության նիստի օրակարգի հաստատմանը, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք, ըստ այդմ օրակարգը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ, համեցեք պարոն Չոբանյան։ Պարոն վարչապետ, 32-րդ հարցում փոքրիկ տեխնիկական փոփոխության կարիք կա հավելվածում, գործընկերների հետ քննարկել ենք, նաև կառավարության համապատասխան վարչության հետ, խնդրում եմ ընդունենք այդ պայմանով։ Շատ լավ, այլ չկան այլ դիտարկումներ, ըստ այդմ չզեկուցվող հարցերի փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է չզեկուցվող հարցերի, այժմ քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 33 Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի սեպտեմբերի 11-ի համար 15-14-ն որոշման մեջ լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին հարցը։ Զեկուցող առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Անվանեսյան։ Խնդրեմ տիկին Անվանեսյան։ Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ քննարկման եմ ներկայացնում կարանտինի մասին որոշման մեջ փոփոխությունների նախագիծը, կորոնավիրուսային հիվանդության կանխարգելման նոր միջոցների ներդրումը հնարավորություն է ընձեռել վերանայել մեր սահմանափակումների շրջանակը, քանի որ սահմանափակումները իհարկե ինքնանպատակ չեն եւ ուղղված են կանխարգելելու վարակի տարածելիությունը, ուստի մենք ճկուն կերպով փորձում ենք ներդնելով պատվաստումային գործընթացը դրան զուգընթաց, նաեւ հետևելով այլ երկրներում տեղի ունեցող արագ փոփոխությունները,
թեթևացնել կարանտինի մասին որոշման կետերը։ Սույն նախագծով ուրեմն այն քաղաքացիները, ովքեր որ կունենան պատշաճ պատվաստման հավաստագիրը, կանաչ անձնագիրը, այսինքն կունենան 2 դեղաչափ ստացած կլինեն, այսուհետև մեր երկիր գալու համար լրացուցիչ ՊՇՌ տեստի հանձնման կարիք չեն ունենա։ Այսինքն ՊՇՌ թեստի բացասական արդյունքը եւ պատվաստման կանաչ անձնագիրը հավասարապես կգործեն որպես սահմանի հատման պահանջ։ Պետք է իհարկե ուշադրություն դարձնել, որ սա մեր երկիր երկող մեր երկիր մուտք գործելու պահանջն է եւ դեռ այլ երկրների քաղաքականությունը եւս փոփոխվում է ժամանակի ընթացքում եւ պետք է ուշադիր լինել երկրից մեկնելու համար պետք է նայել թե տվյալ երկիրը ինչ պահանջ է ներկայացնում, ես սա շեշտում եմ, որպեսզի շփոթության առիթ չլինի, մենք դիտարկում ենք, որ որոշ երկրներ արդեն իսկ ունեն նման քաղաքականություն, որ պատվաստման հավաստագիրը հեշտացման եւ այնուհետեւ նաեւ կգա ժամանակը սահմանը հատելու միակ թույլատրելի միջոցն է, բայց մենք եւս փորձում ենք այսպես ժամանակից հետ չմնալ եւ մեր քաղաքացիներին զերծ պահել ավելորդ կատարվող հետազոտություններից եւ ֆինանսական միջոցներ ծախսելուց։ Կուզեի նշել, որ մեր կայքում մանրամասն կերպով ներկայացված է քայլ առ քայլ, թե ինչպես ներբեռնել հավելվածը, ինչպես դրանից օգտվել եւ դա եւս շատ կարեւոր է, որ մեր քաղաքացիները լավ տեղեկացված լինեն։ Հաջորդիվ մենք նաև ուրեմն փոփոխություն ենք մտցրել մինչև 1 տարեկան երեխաներին երկիր էլի մուտք գործելուց ՊՇՌ թեստավորման պահանջը հանել ենք, քանի որ ընտանիքներով գիտենք հիմա ճամփորդելու սեզոնը բացվում է ընտանիքներով եւ ուսումնասիրություններ անելուց հետո հանգեցինք, որ մինչև 1 տարեկան երեխաներին զերծ պահենք, քանի որ եթե ընտանիքի անդամների մոտ բացասական է արդյունքը, ուրեմն շատ մեծ է հավանականությունը, որ մինչև 1 տարեկան երեխան այլոցը չի շփվում եւ եւս բացասական կլինի նրա թեստի արդյունքը։ Բացի դրանից փորձել ենք որոշման մեջ հստակեցնել ուրեմն ՊՇՌ թեստի արդյունք չունեցող եւ հրաժարվող քաղաքացիների մեկուսացման եւ հոսպիտալացման կարգերը, քանի որ մեր օրենքը հնարավորություն է տալիս 2 ռեժիմ կիրառել, եթե անձը ունի որոշակի սիմպտոմներ, ապա նա ենթակա է հոսպիտալացման, բայց եթե չունի որևէ սիմպտոմ, այլ ուղղակի հրաժարվում է ՊՇՌ թեստ հանձնել եւ չունի պատվաստված լինելու մասին հավաստագիր, ապա նրա նկատմամբ կիրառվում է մեկուսացման ռեժիմը։ Շնորհակալություն, այսքանը խնդրում ենք հաստատել։ Հարգելի գործընկերներ, որոշումը 2 կողմ ունի։ Առաջինը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կամ ավելի ճիշտ Հայաստանի Հանրապետությունից մեկնող մեր քաղաքացիների մասին է, որտեղ որ նրանք մեկնում են որևէ պայմաններում եւ պատվաստվում են նոր են մեկնում, վերադառնալիս արդեն որևէ հավելյալ գործողություն անելու անհրաժեշտություն չեն ունենում։ Սա կարևոր է, այսինքն շատ լավ կլինի, որպեսզի մեր քաղաքացիները մեկնելուց առաջ պատվաստվեն, որպեսզի վերադառնալիս այլևս որևէ նախակորոնավիրուսային ռեժիմով մուտք գործեն երկիր։ Երկրորդը խոսքը վերաբերում է զբոսաշրջիկներին։ Պետք է արձանագրել, որ մեր զբոսաշրջային ոլորտը վերականգնման շատ թույլ նախանշաններ է ցույց տալիս եւ այս առումով նույնպես կարեւոր է, որ մենք հնարավորություն տանք զբոսաշրջիկներին, որոնք արդեն պատվաստվել են առանց հավելյալ ստուգումների մուտք գործել երկիր։ Այստեղ իհարկե պետք է այդ տեղեկատվությունը տարածել եւ ենթադրվում է բոլոր երկրներում էլ արդեն կան այդ կանաչ անձնագիր կոչվածները էլեկտրոնային եւ այս կարգավորումը պիտի վերաբերվի նաեւ նրանց եւ ուզում եմ արձանագրել նաեւ հետեւյալը, որ ըստ էության մենք հիմա կարող ենք արձանագրել, որ Հայաստանում կորոնավիրուսի 3-րդ ալիքը կայունացման որոշակի միտումներ է ցույց տալիս եւ ըստ էության կրկին կարող ենք արձանագրել, որ ժամանակը եւ դինամիկան բերում է այն համոզմունքի, որ մենք
բավականին լավ ենք կառավարել եւ բավականին լավ ենք կառավարում կորոնավիրուսի համավարակը։ Էլի ուզում եմ ընդգծել, որ օրինակ ես հիշում եմ 2020 թվականի մայիսին, հունիսին, հուլիսին, առավել եւս օգոստոսին մեզ ի ցույց էին դնում մի շարք երկրների օրինակներ եւ մեղմ ասած փոթորիկներ էին ստեղծում մեր իրադրության շուրջ։ Ես բոլոր այդ մարդկանց եւ մեր բոլոր հայրենակիցներին խորհուրդ եմ տալիս, որ այդ տեղեկատվությունը բաց է։ Տեսնել, թե 2020 թվականից հետո ինչ է տեղի ունեցել մեզ ի ցույց տրվող երկրներում, մինչև այսօր նայել դինամիկան, բոլոր թվերը, առողջապահական համակարգի վիճակները եւ տեսնել, թե ինչա տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Մենք ըստ էության նաեւ ամենաճգնաժամային շրջանում, յետպատերազմական շրջանում եւ այլն, ունեցել ենք ընդհուպ հասկանալի պատճառներով ընդհուպ օրը 2000 դեպք, բայց իրավիճակը այդ առումով երբեք դուրս չի եկել վերահսկողությունից, եւ մենք հիմա էլ այսօր ունենք 425 դեպք, որը փոքր թիվ չէ, բայց եթե մենք նայում ենք վերջին 10 օրվա դինամիկայի մեջ, մենք կարող ենք արձանագրել, որ կայունանում է վիճակը։ Երեք առողջապահության նախարարությունում տեղի ունեցած խորհրդակցության ընթացքում զեկուցվեց, որ հիմա նորից հիվանդանոցները ետ են ծավալվում եւ ըստ էության կարող եմ ասել, որ մենք այստեղ անհավատալի արագություններ ենք զարգացնում, թե ինչ արագությամբ ենք մենք հիվանդանոցները ծավալում եւ ինչ արագությամբ ենք հետ ծավալում, եւ սա շատ կարեւոր է, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ, որ մենք կրկին կենտրոնանանք պատվաստման գործընթացի վրա։ Պատվաստման այս պահի դրությամբ մենք ունենք 5000-ից մի փոքր ավել քաղաքացի պատվաստված, ինչքան է թիվ այսօրվա դրությամբ։ Երեկվա դրությամբ 7100 պատվաստում ունենք արդեն։ Իմ ինֆորմացիան արդեն երեք փաստորեն ինչ-որ խորհրդակցության ժամանակ քննարկեցինք, առաջին նախանշանները կան, որ մենք տեմպը կարող ենք ավելացնել։ Եվ ելի ուզում եմ ասել, որ պատվաստման գործընթացը ունի առաջին հերթին առողջապահական նշանակություն, բայց ունի նաև տնտեսական կարևոր նշանակություն, որովհետև հատկապես զբոսաշրջության առումով հիմա հոսքերի վերաուղղորդում է տեղի ունենում եւ զբոսաշրջային հոսքերը ուղղվում են դեպի այն երկրներ, որտեղ բնակչության պատվաստման առավել բարձր մակարդակ կա։ Ես ուրախ եմ արձանագրել, որ կառավարության անդամների մեծ մասը արդեն իսկ պատվաստվել է, ընդ որում պատվաստվել են բոլոր մեր ձեռքի տակ եղած պատվաստանյութերով։ Երեք մենք առողջապահության նախարարությունում քննարկել ենք մեր մատակարարումների եւ պատվաստումների ցիկլերը ճշգրիտ հաշվարկելու եւ պլանավորելու խնդիրը, եւ մենք պետք է այս ուղղությամբ գնանք։ Այո, Հայաստանը պետք է շատ արագ ձևով համալրի կանաչ երկրների շարքը, եւ սա սկզբից խոսում ենք այս տնտեսական տեմպերի որոշակի փոփոխության մասին։ Եթե մենք պատվաստումը հասցնենք պատշաճ մակարդակի, համոզված եմ, որ տնտեսական տեմպը ոչ միայն կպահպանվի, այլև կարագանը։ Այս առումով ես հատկապես հույս ունեմ, որ մեր բիզնես հանրության ներկայացուցիչները կխրախուսեն աշխատողներին, գործավորներին, որպեսզի կազմակերպված ձևով ընկերություններում տեղի ունենա պատվաստում, մանավանդ որ մենք գիտենք հիմա կա առողջապահության նախարարություն նաև շրջիկ խմբեր է կազմակերպում եւ մեծ ձեռնարկությունների Պարագայում կարող են, ճիշտ եմ չէ հասկանում, Տիկին Ավանեսյան, մեծ ձեռնարկությունները կարող են առողջապահության նախարարության հետ պայմանավորվել, գնան տեղում իրականացնեն պատվաստումը։ Մենք հիմա մտածում ենք նաև, որ պատվաստում իրականացրած սպասարկման ոլորտի հյուրանոցներ, ռեստորաններ եւ այլն թողարկենք պետական
հատուկ տարբերանշաններ, որպեսզի ասենք մուտքերի մոտ փակցված լինի, որպեսզի զբոսաշրջիկները վստահ լինեն, որ աշխատակազմի մեծ մասը պատվաստված է եւ նրանք հանգիստ կարող են այդ ռեստորանի կամ հյուրանոցի կամ որևէ այլ օբյեկտի ծառայությունից օգտվել առանց մտավախություն ունենալու վարակվելու կորոնավիրուսով։ Իհարկե, մենք այլ խթաններ նույնպես պետք է մտածենք, թե ինչպես շահագրգռենք մեր քաղաքացիներին, որպեսզի նրանք պատվաստվեն, լրատվական քաղաքականությունը չափազանց կարևոր է այստեղ եւ էլի սա պետքա լինի առաջիկայում մեր ամենօրյա աշխատանքը նախարարություններում, գերատեսչություններում, ընկերություններում, որովհետև սա չափազանց կարևոր առողջապահական, տնտեսական եւ հիմա նաեւ քաղաքակրթական խնդիր է մեր երկիրը աշխարհի քարտեզի վրա ճիշտ դիրքավորելու առումով։ Համեցեք Տիկին Ավանես։ Շնորհակալություն պարոն վարչապետ, եթե թույլ տաք եւս մեկ անգամ առիթը օգտագործելով կուզեի նշել, որ այո, մեր կորոնավիրուսային հիվանդատության թվերը այսպես նվազման միտում են ցույց տալիս, բայց մենք սա պիտի դիտարկենք ոչ թե զգոնության թուլացում, այլ հակառակը պիտի դիտարկենք որպես ոսկե պատուհան եւ այս ընթացքը օգտագործենք պաշտպանվելու հաջորդ հնարավոր ալիքներից, որովհետև ցավոք սրտի հիվանդատությունը նաև ծանրանում է։ Մենք դիտարկում ենք, որ ամեն ալիքի հետ եւ տարիքային երիտասարդացումը եւ ռիսկի խմբերի անձանց մոտ բարդությունները, ծանրությունը հիվանդության բավական մեծացել է։ Ուստի ունենք լավ հնարավորություն եւ կառավարությունը ջանք ու միջոց չի խնայել, որպեսզի հասանելի դարձնի մեր քաղաքացիներին։ Կուզեի շեշտել, որ պատվաստումները իրականացվում են անվճար, կարող եք մոտենալ ցանկացած պոլիկլինիկա, ցանկացած ամբուլատորիա եւ պատվաստվել։ Ունենք նաեւ, ինչպես նշեցիք պարոն վարչապետ, շրջիկ խմբեր, ունենք նաեւ քաղաքում տեղակայված բանուկ վայրերում, հյուսիսային պողոտայում, մոլերում հնդածս կավելանան մեր այս մոբիլ խմբերը, որ քաղաքացուց 10 րոպե ժամանակ է միայն անհրաժեշտ եւ մի փոքր պատասխանատու գիտակից մոտեցում, որտեղ ոչ միայն մեզ ենք պաշտպանում, այլ նաև մեր հարազատներին, մեր ծնողներին եւ այն անձանց, ովքեր ունեն առողջության հետ լուրջ խնդիրներ։ Շնորհակալություն։ Մի այսպիսի դիտարկում էլ, այո, շատ կարևոր է հակահամաճարակային կանոնների պահպանումը։ Ես հետաքրքրվեցի եւ պարզեցի, որ ըստ էության դիմակների գները եկել հասել են նախահամաճարակային մակարդակի, այսինքն դիմակները ամենուր վաճառվում են եւ վաճառվում են նույնիսկ հնարավոր է տեղտեղ նաեւ ավելի էժան, քան թե եղել են համաճարակից առաջ, ուստի շատ կարեւոր է, որ մենք դիմակների կրման կանոնները հստակ պահպանենք եւ ժամանակի ընթացքում երևի պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնենք դրան եւ ոստիկանության հետ պիտի քննարկենք հարցը, թե ինչպես կանոնների պահպանման նկատմամբ հսկողությունը ուժեղացնենք, որպեսզի այո, այս պատուհանը օգտագործենք։ Խնդրեմ պարոն Հարությունյան։ Պարոն վարչապետ, այն գաղափարը, որ բիզնեսին տրվի նման սահմանված նմուշի կանաչ, այսպես ասած, սպիտակներ, որը ցույց կտա, որ այդ հիմնարկները զերծ են կամ հիմնական մասը պատվաստված են, ես առաջարկում եմ, որ նմանատիպ պիտակներ եւ սահմանված նմուշի ուրեմն վկայականներ տրամադրվեն նաև գերատեսչություններին, պետական գերատեսչություններին, որովհետև սա նույնպես պետական գերատեսչությունների պատասխանատվությունը եւ միայն բիզնեսի առումով չպետք է սահմանափակվենք եւ ես մի հարց ունեմ Տիկին Ավանեսյանին, Տիկին Ավանեսյան, արդյոք բոլոր տեսակի պատվաստանյութերով պատվաստած տուրիստները կամ զբոսաշրջիկները օտարերկրացիներ գալիս են Հայաստան, ընդունելի են մեզ համար եւ կարող ենք ասել, որ ազատ է նրանց մոտքը Հայաստան։ Շնորհակալություն հարցի համար, այո, պարոն Հարությունյան, ընդհանուր առմամբ հաստատված մոտ 10-ից մի փոքր ավել պատվաստանյութեր կան
եւ մենք ընդունում ենք տվյալ երկրից եկող քաղաքացիների ուրեմն երկրում արկա պատվաստանյութերով պատվաստելու հավաստումը։ Եթե տվյալ երկիրը նրան տվել է կանաչ անձնագիր, ապա մենք դա ընդունում ենք եւ մեր երկիր գալու համար բաց կլինի նրանց համար։ Ես էլի ուզում եմ այս տեղեկատվությունը ընդ որում պետք է անընդհատ շրջանառվի։ Հիմա իհարկե այդպիսի շատ նախնական տեղեկություններ կան, բայց մեծ հաշվով գրեթե տեսանելի է, որ մի X պահից երկրները ընդհանրապես արգելելու են չպատվաստված քաղաքացիների մուտքը իրենց տարածք։ Սա անխուսափելի հեռանկար է եւ դա կարող է, ասենք, օգոստոսից, սեպտեմբերից կարող են արդեն հայտնվել այդպիսի երկրներ, ինչա սա կարևոր հիմա արձանագրել եւ անընդհատ իրազեկել մեր քաղաքացիներին, որովհետեւ պատվաստման գործընթացը չի իրականացվում մեկ ներարկումով։ Պատվաստման գործընթացը իրականացվում է երկու ներարկումով եւ սովորաբար կարող է ներարկումների միջև այդ ժամկետը տևել 2 ամիս։ Այսինքն, եթե օրինակ որևէ մեկը պլանավորում է, որ օգոստոսին պետք է ինչ-որ երկիր մեկնի, ճիշտ կլինի, որ ինքը այսօրվանից պատվաստվի, որովհետև ճիշտ է, այսօր չկա այդ արգելքը, բայց գործընթացների քննարկումների տրամաբանությունը զարգանում է այն ուղղությամբ, որ արդեն օգոստոսից կհայտնվեն երկրներ, ովքեր նույնիսկ տրանզիտի համար կարող են ուղղակի հնարավորություն չտալ չպատվաստված քաղաքացիներին վայրեջ կատարել իրենց օդանավակայաններում։ Այնպես որ ելն եմ ասում, դա շատ կարևոր է, որպեսզի հետո օգոստոսին, սեպտեմբերին չհնչի հարց, բա ինչու մենք չգիտենք, բա ինչու տեղեկացված չենք եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ կարծում եմ, որ մենք իսկապես պետք է ակտիվացնենք այսօրվա թվի դինամիկան փաստորեն մի փոքր մենք տեսանելի աճ ունեցել ենք եւ կրկին, այո, բոլոր գերատեսչություններին, նախարարություններին պետք է այդ գաղափարը ընդհանրապես գուցե հետագայում ավելի զարգանա, հնարավոր է տաքսիների համար այդպիսի թողարկում իրականացվի, որ զբոսաշրջիկները, ասենք, եթե նշանը ունեն, տաքսիները իմանան, որ վարորդը պատվաստված է եւ այլն եւ այսպես շարունակ, որտեղ ճիշտ է, ելի եմ ասում, մեծ է հավանականությունը, որ կհաղթահարվի, արդեն երևում է, թե ինչպես, բայց դա չի նշանակում, որ հարցը օրակարգից դուրս է գալու, որովհետև դեռ պիտի պարզվի, թե պատվաստանյութերը ինչքան ժամանակ են երաշխավորում եւ այլն եւ այսպես շարունակ։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, քանի որ առհասարակ կորոնավիրուսի հետ կապված քննարկում գնաց, կարծում եմ պատահ առիթ է ամփոփել այն գործողությունները, որ կառավարությունը նախաձեռնել է 2020 թվականից սկսած, նաև որոշակիորեն ամփոփ տեսքով ներկայացնել են տրամաբանությունը, որով որ մենք առաջնորդվել ենք 2020 թվականի մարտ ամսից սկսած, որովհետև մինչ օրս երևի թե հնչում են քննադատական խոսքեր, թե օրինակ ինչու էր 2020 թվականի սկզբին այդքան կոշտ միջոցառումներ ձեռնարկվում եւ ինչու է հիմա այդքան մեղմ մեր վերաբերմունքը, եւ այստեղ կա շատ հստակ տրամաբանություն եւ դուք նշեցիք, պարոն վարչապետ, որ կյանքը կոպիտ ասած ցույց տվեց, որ այդ տրամաբանությունը ճիշտ էր։ 2020 թվականի սկզբին եւ առհասարակ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, առողջապահական որևէ համակարգ կորոնավիրուսային հիվանդության դեմ պայքարին պատրաստ չէր սարքավորումների առումով, պատրաստ չէր այն ծավալների առումով, որ այդ հիվանդությունը այո, մեթոդաբանության առումով եւ առհասարակ շատ բաներ անհայտ էին եւ 2020 թվականին մեր քաղաքականությունը սկզբին եղել է շատ կոշտ եւ ունեցել ենք տնտեսական սահմանափակումներ, եթե հիշում եք հարգելի գործընկերներ, բոլոր մուտք գործողներին Հայաստանի Հանրապետություն մենք տանում էինք հյուրանոցներում էինք պահում կարանտինային ռեժիմում եւ այդ մի քանի ամիսները մեզ թույլ են տվել առողջապահական համակարգը էականորեն պատրաստել պայքարին, մենք ձեռք ենք բերել թթվածնային սարքեր, արհեստական շնչառության
սարքավորումներ եւ մեր հիվանդանոցները ամբողջապես վերազինել ենք եւ հետագայում նաեւ փուլային հնարավորություն ենք ունեցել այդ մեր կոշտ քաղաքականությունը մեղմացնել, եթե կհիշեք նաև արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցներն էին ինտենսիվ ժամանակին process-ների մեջ ներգրաված, ինտենսիվ զանգեր էին կատարվում եւ այդ ժամանակահատվածի մեր կոշտ քաղաքականությունը թույլ է տվել չունենալ այն բարձր թվերը, որ ունեցել են այլ երկրներ եւ առողջապահական համակարգերը ուղղակի չեն ունեցել հնարավորություն սպասարկել բոլորին։ Մենք բարեբախտաբար նման իրավիճակում չենք հայտնվել, ի պատիվ առողջապահական համակարգի բոլոր աշխատակիցների եւ հատուկ շնորհակալություն նրանց, մենք կարողացել ենք ամբողջապես ծառայությունները մատուցել, կորոնավիրուսի հետ կապված բոլոր դեպքերը, գրեթե ծանր դեպքերը ուղեկցվել են հիվանդանոցներ եւ մարդկանց տրվել է պատշաճ բուժօգնություն եւ հետագայում նաեւ տնտեսությանը չվնասելու առումով մենք փուլային վերացրել ենք սահմանափակումները, թողնելով այն մինիմալ սահմանափակումները դիմակների կրման եւ որոշակիորեն նաեւ տեստավորման որոշակի պահանջ թողնելով մենք եկել ենք արդեն այն իրավիճակին, որ այսօր մենք կարող ենք արձանագրել հարկային եկամուտների ռեկորդային թիվ ապրիլ ամսվա ընթացքում, որը նշանակում է, որ էապես տնտեսությունը վերականգնվում է եւ նաեւ ապագայի մասին խոսելիս նաեւ հստակ պետք է արձանագրենք, որ այդ հնարավորությունը վերջնականապես կորոնավիրուսային համավարակը հաղթահարելու մենք ունենք եւ ունենք այս տարվա ընթացքում եւ եւս մեկ անգամ կոչ ենք անում մեր բոլոր քաղաքացիներին պատվաստվել, որովհետև դա է այն միջոցը, որով որ աշխարհը վերջնականապես ստեսություն է ասելու այս հիվանդությանը եւ հետեւապես մենք մեր օրինակով նաեւ ցույց ենք տվել, որ դեռևս ողջ ենք պատվաստվելուց հետո եւ որևէ վտանգ չկա եւ պետք է օգտագործենք այս տարին այդ հնարավորությունը եւ վերջնականապես հաղթահարենք հիվանդությունը։ Շնորհակալություն պարոն Ավինյան, ես ուղղակի ուզում եմ մի դրվագ հիշեցնել, որը կհաստատի ձեր ասածը, երբ որ կորոնավիրուսի համավարակը սկսել էր ամբողջ աշխարհում, նաև Հայաստանում, այսպես ասած, խոճապերային առումով, որ թվում էր թե արհեստական շրջառության սարքերը ամենաառանցքային նշանակությունն են ունենալու մարդկանց կորոնավիրուսից փրկելու համար եւ մենք նույնպես ձեռք բերեցինք բավականին մեծ թվով սարքեր, փառք Աստծո ոչ այնքան մեծ թվով, հետո պարզվեց, որ այդքան էլ այդպես չի, որովհետև շատ ավելի կարևոր էր զուտ սովորական թթվածնային տեղերով հիվանդանոցային տեղ ունենալ, որպեսզի մարդուն հնարավորություն տաս, որ ինքը թթվածնով շնչի։ Երբ որ մեթոդաբանության մասին ենք ասում, ըստ էության անհայտ հիվանդություն, որը մարդիկ ոչ մեկ չգիտեր, թե ինչ է տեղի ունենալու։ Եվ այո, այդ առումով մենք շատ կարևոր է, ես հիշում եմ անցյալ տարվա հուլիսին մենք կանգնած էինք երկրորդ լոկդաուն հայտարարելու տենց եզրին, բայց էլի շատ ուրախ եմ, որ մենք կայացրինք շատ դժվար որոշում, որ չենք գնալու այլևս լոկդաունի եւ այո, դա արդարացվեց ժամանակի ընթացքում։ Պարոն Քերոբյան, բան ունեիք ասելու։ Այո, ուղղակի ուզում էի մի քանի թվեր բերել, որը ցույց է տալիս, որ պատվաստումները էապես նվազեցնում են հիվանդացության քանակը։ Իսրայելն առաջատար աշխարհում մոտ 60% մարդկանց գոնե մի անգամ պատվաստվել է, Միացյալ Թագավորությունում Անգլիայում 52% եւ ԱՄՆ-ում 45%, եւ մի քանի ամսվա համեմատ մոտ 100 անգամ իջել են մահերի եւ հիվանդացության դեպքերի քանակը։ Այսինքն Պորտուգալիայում 25% է եւ հունվարին 300 մարդ էր մահանում օրեկան, իսկ հիմա արդեն ոչ ոք չի մահանում։ Պես որ չմոռանանք գլխավորի մասին, սա իսկապես վիրուսը հաղթելու միակ հավաստի մեթոդն է։ Շնորհակալ եմ, ըստ այդմ դրվում է քվեարկության, համեցեք պարոն Սանոս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, դուք նշեցիք, որ առողջապահության համակարգը բավական լավ ծավալվում է հիվանդանոցներում եւ հակառակ գործընթացը Իսկապես ես էլ կարող եմ արձանագրել, որ առողջապահության ոլորտի գործընկերների հետ կարողանում ենք նույնիսկ ժամերի ընթացքում հիվանդանոցը վերապրոֆիլավորել եւ
կոവിഡ്ի բաժանմունքներ ունենալ, բայց հիմա հետ ծավալման հետ կապված մի առաջարկ ունեմ։ Փորձը ցույց տվեց, մենք ունենք բժշկական հիմնարկներ, որոնք երրորդ անգամ բացվում կամ փակվում են այս գործընթացի մեջ։ Մարզում կա այսպիսի պատկեր, երբ որ մարզային կոവിഡ്ի բաժանմունքը փակում ենք, մարզում շատ կոവിഡ്ով վարակված մեր հայրենակիցներ դժվարությամբ են գնում Երևան բուժման, տարբեր պատճառներով։ Եվ մենք ունենում ենք միջին դեպքերը չեն գնում Երևան, բարթանում եւ ստիպված նրանց ուղարկում ենք Երևան բուժման։ Առաջարկս ինչ է, փորձենք սա հաշվի առնելով մարզերում հնարավորինս երկար պահել այդ բաժանմունքները, որպեսզի մարդիկ տեղում բուժվեն։ Այսինքն Գավառից հեշտությամբ գալիս են կամ Վարդենիսից Մարտունի բուժվելու, բայց Երևան չեն գալիս, մնում են տանը, տարբեր մեթոդներով բուժվում են եւ ավելի բարթանում է ու ավելի բարդ խնդրի առաջ են առողջապահության գործընկերները կանգնում։ Մի բան էլ եմ ուզում շեշտել, գաղտնիք չէ, որ այս ոլորտում աշխատող բժիշկները բավական լավ վարձատրվում են, երբ որ մենք մարզերում այս բաժանմունքները պահենք, մարզային բժիշկները բավական լավ կվարձատրվեն, ինչը կարծում եմ նորից կարևոր է։ Շնորհակալություն։ Համեցեք Տիկին Ավանես։ Շնորհակալություն, ես շատ ուրախ եմ այս դիտարկման համար, սա գիտեք կորոնավիրուսը առաջին անգամ մեր մարզային բժշկական կենտրոնների նկատմամբ վստահության այսպիսի շատ լավ աճ ցույց տվեց եւ մարդիկ անդրադարձան, որ իրենց մարզում եւս արկա են շատ լավ բժիշկներ, հագեցված են մարզային բկները եւ պետք չի ամեն հիվանդության պարագայում միանգամից գալ Երևան։ Սա իհարկե շատ ուրախալի է, մենք միասնական կքննարկենք, բայց իհարկե պետք է պացիենտների արկայությունը եւս լինի, որպեսզի այդ ամբողջ ծավալները պահպանելու իմաստ լինի։ Շատ լավ։ Կքննարկեք, որոշում կայացնեք, ըստ այդմ դրվում է քվեարկության հարցը, հիշեցնեմ, քննարկում ենք հարց համար 33, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 35 Հայաստանի Հանրապետության եւ Վերակառուցման եւ Զարգացման միջազգային բանկի միջև պետականության եւ խաղաղարարության հիմնադրամի միջոցներից Հայաստանի աջակցությունը հակամարտության ազդակիր ընտանիքներին դրամաշնորհի նամակ համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցը զեկուցող փոխվարչապետ Մհեր Գրիգորյան։ Խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, անցած տարվա նոյեմբեր ամսին վարչապետի կողմից հրապարակված ճանապարհային քարտեզի շրջանակներում մենք իրականացրել եւ իրականացվում ենք սոցիալական աջակցության ծրագրեր մեր տեղահանված եւ տուժած հայրենակիցների համար։ Այդ միջոցառումների քանակը հանրագումարով ավարտված եւ ընթացող էսպային զուտ սոցիալական բնույթի կազմում մոտ 25 միջոցառում։ Մենք բնականաբար բոլոր այդ միջոցառումները քննարկում ենք մեր միջազգային գործընկերների հետ, այդ թվում ֆինանսական կառույցների, ներկայացնում ենք իրանց մանրամասները։ Տվյալ դեպքում Համաշխարհային բանկը պատրաստակամություն է հայտնել 25-ից թվով 4 միջոցառումների գծով հանդիսանալ համաֆինանսավորող, անհատույց համաֆինանսավորող եւ 3.718.000 գումարի չափով դրամաշնորհ է ցանկանում տրամադրել Հայաստանի Հանրապետության կառավարությանը այդ միջոցառումների իրականացմանը խթան որպես եւ համաֆինանսավորելու ցանկությամբ։ Մենք էսպային պետք է հավանություն տանք համաձայնագրին եւ ընթացակարգով ստորագրենք եւ ստանանք դրամաշնորհ։ Շնորհակալություն։ Շատ լավ, հարցեր։ Չկան հարցերը, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումը ընդունված։ Այսինքն սա օգտագործելու ենք մեր ընթացիկ ծրագրերի ֆինանսավորման համար։ Մասնավորապես պարոն վարչապետ 68000-ների ծրագիրն է սրանով համաֆինանսավորելու վարձակալության 30-45 հազարական հատուցումները եւ աշխատատեղերի հետ կապված ունենք եւս երկու միջոցառում, այդ միջոցառումների համաֆինանսավորման նպատակով նույնպես։ Իհարկե, այդպես նույնականացված չի, ուղղակի երբ որ մենք ներկայացրել ենք, այդ ծրագրերն են մասնավորապես մանդատավոր համարվել այս դրամաշնորհի համար։
Շատ լավ, շատ կարևոր է, շնորհակալ ենք մեր գործընկերներին աջակցության համար։ Այժմ քննարկում ենք հարց համար 36 Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում, փոփոխություն եւ լրացում կատարելու եւ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը գումար հատկացնելու մասին։ Զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի պաշտոնակատար Վահրամ Դումանյան, խնդրեմ պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Որոշման նախագծով նախատեսվում է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության 2021 թվականի բյուջեն ավելացնել 2 միլիարդ 942 միլիոն դրամ գումարով։ Նախագծով նախատեսվում է գումարը հատկացնել քաղաքաշինության կոմիտեին փոքրականակ երեխաներով համալրված թվով 15 դպրոցի մոդուլային շենքերի կառուցման աշխատանքների շարունակականության ապահովման համար, ինչպես նաև Արմավիրի մարզի Արևիկի համայնքում մոդուլային տիպի 144 տեղ հզորությամբ մսուր մանկապարտեզի կառուցման եւ թվով 9 համայնքներում նույն տիպի մանկապարտեզների կառուցման համար անհրաժեշտ նախագծանախաշվային փաստաթղթերի ձեռքբերման եւ շինարարական աշխատանքների մեկնարկման համար։ Մասնավորապես փոքրականակ երեխաներով համալրված թվով 15 հանրակրթական դպրոցի մոդուլային շենքերի կառուցում, այս նպատակով 1.5 միլիարդ դրամ, որտեղ ներառված են թվով 2 դպրոց Արագածոտնի մարզում, 1 դպրոց Արարատի մարզում, 1 դպրոց Արմավիրի մարզում, 2 դպրոց Գեղարքունիքի մարզում, 2 դպրոց Լոռու մարզում, 3 դպրոց Սյունիքի մարզում, 1 դպրոց Վայոց ձորի մարզում, 1 դպրոց Շիրակի մարզում, 2 դպրոց Կոտայքի մարզում։ Բոլոր դպրոցներում ուզում եմ հատուկ նշել, որ նախատեսված են ապաստարաններ եւ ենթադրվում է, որ այս դպրոցները պետք է նաեւ դառնան համայնքային կենտրոններ, մշակութային կենտրոն, սպորտային կենտրոն, այսինքն բոլորը կունենան հնարավորություն այդ դպրոցներում անցկացնել իրենց ժամանակը, զբաղվել հետաքրքիր գործունեությամբ։ Հաջորդը մոդուլային տիպի 144 տեղ հզորությամբ մսուր մանկապարտեզների կառուցում յուրաքանչյուր մարզում, բոլոր մարզերում։ Այս նպատակով 1 միլիարդ 396 միլիոն դրամ է նախատեսվում։ Ուրեմն Արմավիրի մարզի Արևիկ համայնքում մոդուլային տիպի այս 144 տեղ հզորությամբ մսուր մանկապարտեզը նախատեսվում է ավարտել այս տարի, որի համար նախատեսվում է 496 միլիոն դրամ, միլիոն, ներողություն։ Մնացած մարզերում, Արագածոտնի մարզում, Արարատի մարզում, Գեղարքունիքի մարզում, Լոռու մարզում, Կոտայքի մարզում, Շիրակի մարզում, Սյունիքի մարզում, Վայոց ձորի մարզում, Թավուշի մարզում յուրաքանչյուր մարզի համար նախատեսվում է 100 միլիոն դրամ, որպեսզի սկսեն աշխատանքները նախագծանախաշվային փաստաթղթերի ձևակերպումը, ինչպես նաև մրցույթների հայտարարումը։ Այսքանը խնդրում եմ հաստատել որոշման նախագիծը, մեկ խնդրանք, 4-րդ կետը որոշման նախագծի, որը կապված է որոշակի տուժտուգանքներ կիրառել քաղաքաշինության կոմիտեի կողմից կառուցողին կազմակերպությունների նկատմամբ, այս չէ կիրառել ավելի ճիշտ, այս դրույթը որոշակի խմբագրման կարիք ունի, մենք քննարկել ենք, խնդրում ենք դա վերապահել մեզ իրավունք, հաստատելուց հետո զուտ խմբագրական փոքրիկ փոփոխություն անել։ Շնորհակալություն։
Շնորհակալ եմ պարոն Դումանյան, հարգելի գործընկերներ, այս որոշումը կայացվում է կատարումն մեր կարևորագույն ռազմավարական ուղղություններից մեկի կրթության ոլորտում իրականացվող խորքային բարեփոխումների, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է արձանագրել, որ մենք կրթության ոլորտում բարեփոխումների շուրջ մեր պատկերացումները ըստ էության ամբողջացրել ենք եւ այդ բարեփոխումները ներառում են նախակրթարանից մինչեւ բարձրագույն եւ հետբուհական կրթություն եւ ինչ որ առումով նաեւ գիտության ոլորտում տեղի ունեցող բարեփոխումներին իհարկե ելի ինչքան էլ ամբողջացնում ենք այստեղ եւս մի կոմպոնենտ ենք մենք ավելացնում սրան ժողովրդագրական ծրագրերը նույնպես պիտի դրվեն այս շղթայի մեջ որպես նախնական եւ կարևորագույն օղակ, բայց մենք այսօր այդ թեմային չենք անդրադառնա, շատ կարևոր եմ համարում ընդգծել, բարձրաձայնել, թե մենք որ մարզերում ենք իրականացնում եւ որ համայնքներում ենք իրականացնում, առաջինը դպրոցաշինության ծրագիրն է, այս ծրագիրը անցյալ տարի մենք մեկնարկել էինք, բայց պատերազմի պատճառով որոշակի գործընթացները դանդաղեցին եւ մենք հիմա վերականգնում ենք ֆինանսավորումը ամբողջ ծավալով, որպեսզի շինարարությունը շարունակվի եւ ըստ այդմ Արագածոտնի մարզում Լուսակնի միջնակարգ դպրոցի մասին է խոսքը, Լուսակնի միջնակարգ դպրոց եւ Գառնահովիտի միջնակարգ դպրոց, թվով 1 դպրոց Արարատի մարզում, Դեղցութի միջնակարգ դպրոց, թվով 1 դպրոց Արմավիրի մարզում, Արգինայի միջնակարգ դպրոց, 2-ը Գեղարքունիքի մարզում, Լեռնահովիտ գյուղի Բարեղամյանի անվան հիմնական դպրոց եւ Շատջրեկ գյուղի միջնակարգ դպրոց, Լոռու մարզում Մեդովկայի միջնակարգ դպրոց, Հագվու հիմնական դպրոց, Սյունիքում Հարժիսի Համլետ Մինասյանի անվան միջնակարգ դպրոց, Վաղատինի միջնակարգ դպրոց, Դարբասի միջնակարգ դպրոց, Վայոց-Ձորի մարզում Եղեգիսի միջնակարգ դպրոց, Շիրակի մարզում Բերթաշենի միջնակարգ դպրոց, Կոտայքի մարզում Ջրարատի միջնակարգ դպրոց եւ Կաթնախբյուրի միջնակարգ դպրոց։ Այստեղ շատ կարևոր է արձանագրել, որ մենք այս քաղաքականությունը իրականացնում ենք եւ ուզում եմ ընդգծել, որ այստեղ մենք այս քաղաքականությունը մենք ասել ենք, որ մեզ համար կարևոր է բովանդակային փոփոխությունները կրթության ոլորտի եւ ենթակառուցվածքային, որովհետեւ մեկը առանց մյուսի էֆեկտիվ լինել չի կարող։ Շատ կարևոր է ընդգծել, որ մենք տանում են գյուղական դպրոցները ամրապնդելու քաղաքականություն, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ պարտավոր ենք իրականացնել այնպիսի քաղաքականություն, որ գյուղական դպրոցում կրթության որակը մեծ խզում չունենա, ասենք մայրաքաղաքի կամ մայրաքաղաքի կենտրոնի դպրոցների հետ։ Ես ուզում եմ մենք արձանագրենք, որ այս ծրագրին զուգահեռ մենք իրականացնում ենք ուսուցիչների ատեստավորման գործընթացը արդեն մայիսից մեկնարկել այդ գործընթացը։ Երկրորդ process-ը մենք իրականացնելու ենք հեռավար կրթության ենթակառուցվածքների իրականացումը, որ այս դպրոցներում հնարավոր լինի իրականացնել դասեր հեռավար եղանակով մենթոր ուսուցիչների կողմից եւ երրորդը մենք որոշակի փոփոխություններ ենք իրականացնում ուսուցիչների գործողման համակարգում, որպեսզի ուսուցիչները պատկերավոր ասած Երևանից ուսուցիչները դեպի գյուղական դպրոցներ որոշակի ժամանակով գործուղվելու ավելի մեծ խթաններ եւ շահագրգռություն ունենան, ընդ որում պարոն Դումանյան, ես կարծում եմ, որ այն գաղափարը, որ այստեղ ուսումնական ցիկլերի որոշակի տեղաշարժեր անելու մասին պետք է մտածենք, որպեսզի գյուղերում եւ Երևանում ցիկլը նույնը չլինի, որպեսզի Երևանից ուսուցիչները ունենան ազատ ժամանակ գործողվելու եւ մենք ֆինանսական խթանները պիտի մեծացնենք անպայման, որպեսզի նրանք ցանկանան գործողվել եւ իհարկե ուզում եմ ընդգծել, որ մենք նաեւ մինչ այդ ընդունել ենք
հանրակրթության չափորոշիչը, որը շատ կարևոր է, եւ նաեւ այլ օրենսդրական փոփոխություններ։ Սա դպրոցաշինության մասով։ Հաջորդը կարևոր է ոչ թե մանկապարտեզ, երևի արդեն ավելի ճիշտ կլինի նախակրթարան։ Ինչի՞։ Շատ լավ, ուրեմն մանկապարտեզների ծրագիրը Մասուր մանկապարտեզն է։ Այո, այստեղ ենթակառուցվածք, այո, նախակրթարանների ծրագիր կա, առաջիկայում մենք նախակրթության չափորոշիչը կհաստատենք եւ ուզում եմ ընդգծել, որ Արևիկում արդեն շինարարությունը պետք է մեկնարկի, իսկ հետևյալ գյուղերում մենք սկսում ենք գործընթացը Արագածոտնի մարզի Ալագյաս համայնք, Արարատի մարզի Արալես համայնք, Գեղարքունիքի մարզի Աստղաձոր համայնք, Լոռու մարզի Սպիտակ համայնք, Կոտարքի մարզի Հրազդան համայնք, Շիրակի մարզի Արթիկ համայնք, Սյունիքի մարզի Կապան համայնք, Վայոց-Ձորի մարզի Եղեգիս համայնք, Տավուշի մարզի Բերդ համայնքի Բերդ բնակավայր։ Այստեղ շատ կարևոր նրբություն կա։ Մենք ինչ քաղաքականություն ենք որդեգրել։ Մենք որդեգրել ենք հետևյալ քաղաքականությունը, որ կառավարությունը միջոցներ է ներդնում, որպեսզի համայնքներում կառուցի, ստեղծի, ձևավորի մանկապարտեզներ։ Բայց համայնքները պետք է իրականացնեն այդ մանկապարտեզների հետագա ֆինանսավորում, այսինքն հաստիկներ, աշխատավարձ եւ այլն եւ այդպես շարունակ։ Մյուս կողմից մենք ինչ բովանդակային փոփոխություն ենք իրականացնում։ Մանկապարտեզը չպետք է լինի ուղղակի տեղ, որտեղ ծնողները երեխաներին թողում են X ժամից X ժամը։ Դա կրթական process-ի կարևոր մաս է, այսինքն մանկապարտեզ երեխան գնում է առաջին հերթին կրթություն ստանալու։ Եվ մենք ուսուցիչների ատեստավորման process-ը նորից նույն ձևով իրականացնելու ենք նաև մանկապարտեզների ուսուցիչ դաստիարակների համար, հիշեցնեմ, դա այն process-ի մասին է, երբ որ ատեստավորված իրենց որակավորումը հաստատած դաստիարակները եւ ուսուցիչները աշխատավարձի անընդհատ բարձրացման գործընթաց են կարողանում հնարավորություն ունենում ստեղծել։ Հիմա ֆինանսավորման մասով։ Հիմա մենք առաջին հերթին իրականացնում ենք այն համայնքներում մանկապարտեզների կառուցումը, որտեղ համայնքը ինքը ստանձնում է, որ հետագայում ամբողջ ֆինանսական ծախսերը կհոգա։ Բայց մենք դեռևս նախորդ տարիներին 2019 թվականին արձանագրեցինք մի իրավիճակ, որ ոչ բոլոր համայնքներն են, որ այդպիսի հնարավորություն ունեն եւ նույնիսկ խոշորացված համայնքներում պետք է ֆինանսական կարողությունները ավելացնել։ Եվ նաեւ սա էր պատճառը, որ 2020 թվականին մենք իրականացրեցինք չափազանց կարևոր բարեփոխում, խոսքը գույքահարկի համակարգի բարեփոխումների մասին է, ինչը հնարավորություն պիտի տա համայնքների եկամուտների ավելացման։ Բայց ես ելի ուզում եմ վերադառնալ, հիշում եք էլի շատ մեծ աղմուկ եւ քննարկում եղավ ոնց գույքահարկը ինչպես կարելի է մեծացնել, այդ գույքահարկը ներդրվելու է այդ թվում գույքահարկ վճարողների երեխաների կրթությունը, այսինքն բարեկեցությունը ապագա ապահովելու գործում։ Եվ շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանում բարեփոխումների գործընթացը տեղի չի ունենում կամ դանդաղ է տեղի ունենում եւ այլն եւ այսպես շարունակ, բայց ես կարծում եմ, որ մենք պետքա արձանագրենք, որ նույնիսկ 2020 թվականի ճգնաժամային տարում արվել են սկզբունքային նշանակություն ունեցող բարեփոխումներ։ Գույքահարկի համակարգի փոփոխությունը, օրինակ պետական կարևորագույն բարեփոխումներից մեկն էր եւ մենք շատ ուրախ եմ, որ մենք քաղաքական կամք ցուցաբերեցինք 2020 թվականի իրականացնելու, որը ֆունդամենտալ ինստիտուցիոնալ փոփոխություններ իրականացնելու մեր կյանքում։ Եվ ելի ուզում եմ ընդգծել, դուք արդեն գիտեք, արձանագրել ենք, որ մենք Հայաստանում գրանցված աշխատատեղերի նորանոր պատմական ռեկորդներ ենք սահմանում, այսինքն ամեն անգամ մենք արձանագրում ենք, որ գրանցված եւ աշխատավարձ վճարող աշխատավարձերի աշխատատեղերի քանակը մեծանում է։
Իհարկե ամենատարբեր վերլուծություններ կան, թե ինչն է սրա պատճառը, բայց ես ելի ուզում եմ հիշեցնել, որ երբ որ դեռևս 2018 թվականին մենք նախաձեռնում էինք համահարթ եկամտային հարկի վերաբերյալ բարեփոխումները, մենք ունեինք հենց այդ թիրախը։ Այն ժամանակ էլ շատ մեծ բանավեճեր էր տեղի ունենում, բայց մենք ասում ենք, որ մեր թիրախն այն է, որպեսզի ստեղծենք ռեալ շահագրգռություն, որպեսզի աշխատավարձերը եւ աշխատատեղերը դուրս գան ստվերից։ Եվ մենք այսօր տեսնում ենք, որ այդ փոփոխություններից հետո գործընթացը լիարժեք աշխատում է, ընդ որում ուզում եմ հիշեցնել, որ մենք առաջինը 23% համահարթեցրինք, հետո օրենքում դրեցինք, որ տարեստարի դա նվազելու է։ Հիմա մենք ինչ իրավիճակ ունենք ըստ որպես արդյունք։ Մենք ունենք աշխատատեղերի աճ, որոնց մի մասը ակնհայտորեն ստվերից դուրս է եկել։ Իհարկե, ենթադրվում է նոր աշխատատեղեր են ստեղծվել։ Արդյունքում մենք ունենք միջին աշխատավարձի աճ, այսինքն ոչ միայն աշխատատեղերն են ստվերից դուրս եկել, այլև աշխատավարձերն են ստվերից դուրս եկել։ Եվ վերջնարդյունքը մենք ավելի ցածր եկամտային հարկի պայմաններում ունենք ավելի մեծ եկամտային հարկի բազա։ Այսինքն ավելի ցածր հարկային դրույքով ավելի շատ հարկեր ենք հավաքում։ Ես այն չի համար եմ ասում, որովհետև այն ինչ որ ես հիմա ասացի, կներեք դարակազմիկ բարեփոխումներ են Հայաստանի Հանրապետության համար եւ այդ ցուցանիշները, որոնց մասին խոսում ենք, եւ շղթայական ռեակցիան է շատ կարեւոր։ Այս դպրոցաշինության ծրագրերը ինչ են կարողանում իրականացնել, որովհետեւ հարկային բարեփոխումների արդյունքում մենք ունենք ավելի մեծ հարկեր, ունենք ավելի շատ եկամտային հարկ, հիմա այս տարի չէ, բայց մյուս տարվանից կունենանք ավելի շատ գույքային հարկ, հաջորդ ինստիտուցիոնալ բարեփոխում էլի գույքահարկի հետ կապված ուզում եմ հիշեցնել։ Երբ որ մենք ասենք չպետք է Հայաստանում լինի գույք, որը ազատված լինի գույքահարկից։ Այսօր գույք կա, որ այո, քաղաքացին կարող է տարեկան գույքահարկը կազմի 500 դրամ։ Բայց մենք կարևոր համարեցինք, որ քաղաքացին այդ գույքահարկը վճարի, որովհետև մենք կարծում ենք, որ այդ 500 դրամը տարեկան 500 դրամ է։ Իր կյանքում, իր կենսամակարդակի մեջ ոչ մի նեգատիվ փոփոխություն չի անելու։ Պատկերացնեք տարեկան 500 կամ 700 կամ 1000 դրամ։ Բայց դա նրան ուժեղացնելու է որպես քաղաքացի, որպես համայնքի բնակիչ, որպես պահանջատեր եւ որպես հանրային եւ պետական կյանքի մասնակից։ Այնպես որ շատ կարեւոր եմ համարում նաեւ այս որոշումը եւ պարոն Դումանյան, այն ինչ որ դեռևս չեն կարել եւ պարոն Ավենյանն ինչ քննարկում ենք, մասնավորապես ժողովրդագրական ծրագրերի փոփոխության առումով մենք մի քանի գաղափարներ ունենք, որոնք պետք է հղկենք եւ անպայման ես նկատի ունեմ կրթական այս համակարգի ռազմավարության մեջ մենք պետք է դրան միացնենք նաեւ ժողովրդագրության հետ կապված ծրագրերը, որպեսզի համոզված լինենք, որ մեր նաեւ գյուղական դպրոցներում, մանկապարտեզներում, այսպես ասած, երեխաների ներկայությունը ապահովելու հարց ենք լուծում։ Այս համատեքստում ուզում եմ հիշեցնել այն բարեփոխումները, որ մենք արեցինք միջև 2 տարեկան երեխաների խնամքի նպաստի պարագայում։ Երբ որ մենք սահմանեցինք, որ գյուղական վայրերում նույնիսկ չաշխատող մայրերը միջև երեխայի 2 տարեկան դրանալը ստանում են 26500 դրամ նպաստ։ Իսկ գյուղական վայրերում աշխատող մայրերի համար երեխայի խնամքի նպաստ դառնում է կրկնակի 53000 դրամ։ Եվ իմիջայլոց սա եւս մի խթան է, որպեսզի աշխատատեղերը գրանցվեն։ Որովհետեւ եթե նախկինում, այսինքն մայրը երբ որ աշխատանքը գրանցված է, այդ պարագայում ինքը հնարավորություն կունենա կրկնակի ավել նպաստ ստանալու եւ այս բոլոր գործոնները իհարկե իրականության մեջ սկսել են աշխատել եւ իրականության մեջ արդյունքներ տալ։ Իհարկե ես կարծում եմ, որ մի առիթով արժի կառավարության առաջիկա նիստում տեսնել, թե ժողովրդագրության ոլորտում մեր ծրագրերը ինչ դինամիկա ունեն, որովհետեւ դինամիկա կա, մենք վերջերս քննարկել ենք, բայց պետք է հասկանանք, թե ինչ կարող ենք անենք այդ դինամիկան առավել ուժեղացնելու համար։
Համեցեք, պարոն Ջանջուկյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, մինչև կոնկրետ հարցի հետ անդրադառնալը հարցի հետ կապված անդրադարձը ես կուզենայի ուղղակի շարունակել, պարոն վարչապետ, ձեր դիտարկումը կապված հարկային համակարգի բարեփոխումների հետ, մասնավորապես այն առումով, որ մենք ըստ էության կառավարության ծրագրային դրույթներից բխող փոփոխություններ ենք իրականացրել ուղղակի հարկերի նվազեցման ճանապարհով, դուք այսօրվա օրակարգի հարցի համատեքստը հաշվի առնելով միայն եկամտային հարկին անդրադարձակ, բայց նաև շահութահարկի դրույքաչափն է նվազեցվել 2%-ային կետով եւ ըստ էության երկու դեպքում էլ մի շատ կարևոր հանգամանք է եղել այդ որոշումների հիմքում ընկած, մասնավորապես ոչ միայն ապավինել վարչարարությանը չափազանց կարևոր գործառույթին կառավարության, այդուհանդերձ ձևավորել նաև տնտեսական շարժառիթներ, որպեսզի տնտեսավարողները եւ ֆիզիկական անձիկ մոտիվացված լինել սպիտակ դաշտում, այսպես ասած։ Սա չափազանց կարևոր է։ Վարչարարությունը նույնպես շատ կարևոր է այն տեսակետից, որ այսպես ասած ճշմարիտ ուղու շեղվածներին հնարավորություն ունենա վերադարձնել ճշմարիտ ուղի եւ այդ տեսակետից այդ հսկողությունը չափազանց կարևոր է, բայց նաև տնտեսական մոտիվացիան, շարժառիթների ձևավորումը կարգավորումների տեսակետից ուղղակի այլընտրանք չունի։ Եվ այդ տրամաբանության վրա է կառուցված նաև մեր բարեփոխումների հետագա օրակարգը, որովհետև մենք ճիշտ է ունենք արդեն իրականացված եւ փաստացի դրանց որոշակի մասի արդյունքները հիմա տեսնում ենք, բայց մենք նաև ունենք օրակարգ, որը դեռևս սպառված չի նույն հարկային համակարգի բարեփոխումների հետ կապված, ենթադրում եմ, որ մենք առաջիկայում հնարավորություն կունենանք անդրադառնալ նաև այդ հարցերին, որը թույլ կտա կարգավորումների դաշտում ձևավորել այդ քիչ առաջ նշածս տնտեսական շարժառիթները։ Այլ կերպ ասած, դժվարությունները կարգավորումների հետ կապված կայանում են նրանում, որ խոշոր հաշվով տնտեսավարողը ոչինչ չխախտելով, ինչը էապես բարդացնում է վարչարարության խնդիրը, կարողանում է իր համար չնախատեսված միջավայրում գործունեություն ծավալել եւ ըստ դրա նաեւ հարկային պարտավորություններ կատարել։ Մենք առաջիկայում ենթադրում ենք, որ հնարավորություն կունենանք անդրադառնալ նաեւ օրակարգում ընդգրկված այլ հարցերի, իսկ վերադառնալով արդեն կոնկրետ նախագծին եւ ամբողջությամբ համաձայնելով բնականաբար կրթական համակարգի բարեփոխումները որպես գերառաջնահերթություն թիրախավորելուն, կարծում եմ նույնիսկ ակսիոմատիկ ճշմարտություն է, որ բոլոր հարցերի լուծման բանալին պետք է փնտրել մեծ հաշվով հենց կրթության բնագավառում, այդուհանդերձ պետք է խնդրեմ, որպեսզի հնարավորություն տաք որոշակի տեխնիկական խմբագրությամբ նախագիծը արվի, որպեսզի մենք լավ նպատակին, լավ ճանապարհներով հասնենք, այստեղ որոշակի խնդիրներ կան, կարծում եմ հնարավոր կլինի խմբագրել եւ նախագիծը այդ ճանապարհով հաստատել։ Շնորհակալ եմ։ Համեցեք, պարոն։ Մի բան էլ ավելացնեմ, խթանների հետ կապված, պարոն վարչապետ, եթե արձանագրումներ են անում, ես նաև ուզում եմ հիշեցնել, որ տնտեսական միջոցառումները բոլոր COVID-ի հետևանքների չեզոքացման վստահեցնում եմ, որ յուրաքանչյուրը լուրջ խթաներ ապաստվերացման, թե աշխատատեղերի եւ թե կազմակերպությունների։ Ես ուզում եմ ասեմ, որ մենք բավականին հետևողական ենք եղել եւ ունենք այսօր այն արդյունքը, որը ունենք աշխատատեղերի մասով առնվազն, որովհետեւ բոլոր միջոցառումները տրամաբանություն են ունեցել նախ եւ առաջ խրախուսել, նպաստել եւ օժանդակել գրանցված աշխատատեղեր եւ թափանցիկ ընկերություններ։ Այդ տարբերությունը մենք ընդգծված դրել ենք այդ միջոցառումների մեջ, բավականին քննադատվել ենք, ես ուզում եմ հիշեցնել, բայց ես կարծում եմ ավելի կարևորը արդյունքը, որը ստացել ենք, որովհետև այո, դուք ճիշտ եք նկատում, այս հատկացումը մենք իրականացնում ենք Պաուստաֆոնդից, որը ձևավորել եւ համալրել ենք հարկային եկամուտների աճի շնորհիվ։ Եվ վստահ եմ, որ շարունակելու ենք եւ ըստ էության այս ծավալը, որը մենք հատկացնում ենք, ոչ թե սահմանափակ ծավալ է, ուղղակի այդքանն է հնարավոր ուտիլիզացնել մոտակա ժամանակահատվածում, ըստ էության մենք սահմանափակում չունենք։ Այս համատեքստում, պարոն Գրիգորյան, շատ կարևոր եմ համարում, որ վերջերս, ընդ որում հետաքրքիր է, միայն վերջերս, երբ որ այս տնտեսական ակտիվությունը սկսվեց, ըստ ամենայնի
նոր որոշեցին բիզնեսի ներկայացուցիչները ամփոփել եւ հիմա ես ստանում եմ բավականին թվով արձագանքներ, որոնք ասում են, որ եթե հակաճգնաժամային միջոցառումները չլինեին, մենք կփակվեինք։ Փոքր եւ միջին բիզնես այս շատ կարեւոր արձանագրում է եւ ես հասկանում եմ թե ինչու է հիմա արձագանքները գալիս, որովհետեւ մարդիկ չգիտեին թե երբ է այդ կոവിഡ്ի տնտեսական ճգնաժամի պիկը անցնելու։ Հիմա մարդիկ համենայնպես զգում են, որ երբ որ արդեն սկսել են զբոսաշրջիկներ եւ այլն, զգում են, որ պիկը անցել են եւ այս առումով իհարկե շատ կարեւոր է այդ արձանագրումը։ Խնդրեմ պարոն Քերոբ, չէ՞։ Համեցեք պարոն Ավինյան։ Շնորհակալություն պարոն վարչապետ, քանի որ անդրադարձ եղավ նաև արժեշղթայի երկու կարևոր կոմպոնենտներին, ժողովրդագրությանը եւ գիտությանը, կարծում եմ այստեղ էլ նաև պետք է արձանագրենք ինչ ենք արել եւ ինչ ենք նաև պատրաստվում անել, որովհետեւ ժողովրդագրության բարելավման իմաստով էական փոփոխություններ են իրականացվել, մասնավորապես ուզում եմ հիշեցնել, որ կառավարությունը դեռևս 2019 թվականին էականորեն փոփոխել է երեխայի ծննդի միանվագ նպաստները, առաջին երեխայի դեպքում 50,000-ի փոխարեն 300,000 դրամ դարձնելով, երկրորդ երեխայի 150,000 դրամի փոխարեն կրկին 300,000 դրամ դարձնելով, դուք նաև աջակցության նպաստների մասին խոսեցիք, որոնք որ տրամադրվում են եւ դրանք նույնպես բարձրացրել ենք 18500 դրամից մինչեւ 2 տարեկան երեխաներին ամսական ծնողներին տրվում է արդեն 26500 դրամ, աշխատող ծնողներին, իսկ գյուղական բնակավայրերում նույնիսկ չաշխատող մայրերին է տրվում այդ գումարը, բայց ուզում եմ շեշտել, որ սրանով իհարկե մենք 2020 թվականին 2019-ի համեմատ ծնելիության աճ ունեցել ենք եւ այո այս ծրագրերը նաեւ նպաստել են ծնելիության աճին, նաեւ հիշեցնեմ, որ հիպոթեկային 3 ծրագրեր ունենք, որոնք որ աջակցում են երեխա ունեցող ընտանիքներին, բայց ուզում եմ շեշտել, որ մենք մեր բեկումնային, այսպես ասած, ծրագիրը, ամենաէական կարծում եմ ծրագիրը դեռ արժևում է եւ այդ ծրագրի նպատակն է նվազագույնը հայկական ընտանիքներում խրախուսել նվազագույնը 3 երեխա ունենալը։ Այս պայմանությամբ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը մի նախագիծ է պատրաստել, որը շուտով կշրջանառվի։ Շատ հիմա մանրամասները չեմ ուզում ասել, բայց կարծում եմ, որ դա է լինելու այն ծրագիրը, որը էականորեն փոփոխելու է ժողովրդագրական իրավիճակը Հայաստանում եւ նաեւ կուզենայի անդրադառնալ գիտությանը տրամադրվող ֆինանսավորմանը, որը մենք կրկին մեր ուշադրության կենտրոնում ենք վայել դեռևս 2019 թվականից։ Հիշեցնեմ, որ դեռևս 2019 թվականին մենք որոշում ենք կայացրել 2019-ի բյուջեի համար, եթե չեմ սխալվում, որոշում ենք կայացրել, որ մոտավորապես 1.5 միլիարդով գիտության բյուջեն պետք է ավելանա։ Այս տարի մենք եւս որոշում կայացրեցինք հավելել 2.7 միլիարդ դրամ հատկացնելու վերաբերյալ։ Այս պայմանությամբ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության կողմից, գիտպետկոմի կողմից մշակվել է գիտնականների աշխատավարձերի աստիճանական բարձրացման սանդղակ եւ 2022 թվականից մինչեւ 2025 թվականը, ես կարծում եմ մոտակա ժամանակներս դա կդրվի նախարարական կոմիտեի քննարկմանը եւ մենք այդտեղ էլ էական փոփոխություն ենք ունենալու եւ առհասարակ գիտության ոլորտում ֆինանսավորման շեշտակի աճ ենք արձանագրելու գալիք տարիներին, նաեւ բայց պահանջելու ենք գիտական ինստիտուտներից արդեն կոնկրետ արդյունքներ, արդեն կոնկրետ չափելի ձևով պետք է այդ արդյունքները տեսանելի լինեն մեզ համար եւ կարծում եմ սա է այն ճանապարհը, մենք ավելացնում ենք ֆինանսավորումը եւ բազային աշխատավարձի եւ ենթակառուցվածքների վերակառուցման եւ ծրագրերի ավելացման առումով եւ արդեն մի փոքր այլ մոտեցում ենք ունենալու գիտությանը նաեւ պահանջատեր լինելով եւ արդյունքների հետ կապված ավելի խստապահանջ լինելով։ Շնորհակալություն։ Համեցեք պարոն։ Շնորհակալություն պարոն վարչապետ, այն անունով
ուզում եմ կենտրոնանալ ներկայացված նախագծի վրա եւ երկու դիտարկում անել, այնուհետև խնդրել հաստատել այս նախագիծը։ Ամփոփելով եւ հաշվի առնելով նախագծի ստրատեգիական եւ անվտանգային կարեւորությունը, որովհետեւ կրթությունը այո սկսվում է մսուր մանկապարտեզից, գնում է մինչև գիտություն, սա անվտանգային հարց է, սա ստրատեգիական հարց է եւ այս որոշման նախագծով ըստ էության առաջարկվում է ստեղծել ուրեմն մանկապարտեզներում ամփոփ թվերը 1440 երեխա 1440 երեխա բոլոր մարզերում կգնան մոդուլային ժամանակակից հրաշալի մանկապարտեզներ կկառուցվեն 15 նույն կերպ ժամանակակից դպրոցներ ես հատուկ ուզում եմ ուշադրությունը հրավիրել որ 15 դպրոցից 3-ը Սյունիքի մարզում կկառուցվեն եւ սա այն փաստն է որով մենք արձանագրում ենք մեր մարտական տրամադրվածությունը կրթական ոլորտը տանել դեպի բարեփոխումներ եւ ամեն ինչ ներդնել կրթության մեջ չխնայելով ոչինչ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ հարցը դրվում է քվեարկության, որից հետո ես հանձնարարական կտամ մարզպետներին եւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարին, խնդրեմ պարոն Հարությունյան, բայց միջև քվեարկությունը Շնորհակալություն պարոն վարչապետ, մի քանի դիտարկումներ ձեր ասածի հետ կապված ուզում եմ ասեմ, որ ուսուցիչների գործողման կարգը ըստ էության արդեն փոխված է, զգալի ավելացվել են գումարները եւ գործողման համար եւ ճանապարհածախսի համար եւ բնակարանի վարձակալության համար։ Բացի այդ դուք ասացիք, որ պետք է ներդրվեն հեռավար կրթության ապահովման ենթակառուցվածքներ, ասեմ, որ այն դպրոցները, որոնք դրա կարիք ունեն, այդ համակարգերը տեխնիկապես արդեն ներդրված են, բացի այդ մշակված է եւ բյուջեում արդեն սահմանված են նախադպրոցական կրթական հաստատությունների մոդելներ են համայնքների համար, որոնք ունեն տարբեր քանակի փոքրաթիվ սաներ եւ ուրեմն դա կարող են իրականացնել այս մոդելներով եւ պետությունը կֆինանսավորի եւ մի հարց մանկապարտեզների հետ կապված ես գիտեմ որ Սպիտակ քաղաքում որը դուք նշեցիք կա այս պահին կիսակառույց մանկապարտեզ որը երկար տարիներ չի կառուցվել կուզեմ որ սա քննարկվի եթե հնարավոր է մենք սա ֆինանսավորենք այս մանկապարտեզը գործի եթե կարիք ունի Սպիտակ քաղաքը լրացուցիչ մոդուլայինին դա կառուցենք, եթե չէ Լոռվա մարզի այլ համայնքում դա կառուցվի։ Հիմա կոնկրետ կա կիսակառույց մանկապարտեզ, մինչև ստորագրումը խնդրում եմ սա էլ քննարկել։ Դե անհնար որ չեմ տեսնում ոչ մի բան, նայեք ըստ նպատակահարմարության կանենք։ Խնդրեմ պարոն Գևորգյան, բան ունեք ասել։ Համեցեք։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, երկու կարճ դիտարկում անեմ, որը իմ կարծիքով չափազանց կարևոր է, մանկապարտեզի ընտրությունը կատարվել է խոշորացված եզդիաբնակ համայնքում եւ մանկապարտեզը ծառայելու է մի քանի մոտ 1 տասնյակ գյուղերի երեխաների համար, տարիներ շարունակ մեր ազգությամբ եզդի հայրենակիցների համար դա եղել է երազանք, որի իրականացումը չեն էլ պատկերացրել, իսկ դպրոցներից մեկը, որը կառուցվում է Արագածավան խոշորացված համայնքի լուսական բնակավայրում այդ գյուղը հիմնադրման օրվանից դպրոցի շենք չի ունեցել եւ բնակելի տանն են երեխաները գնացել դասի եւ երբ որ մենք հայտնել ենք որ լուսակնում պետք է դպրոց կառուցվեր անկեղծորեն ինձ խոստովանեցին որ մտածել են մենք կատակում ենք չեն հավատացել որ այնտեղ հնարավոր է դպրոց լինի ու հավատացեք երբ որ մենք տեսանք երեխեքի այդ աչքի փայլը հիմնարկեքի արարողության ժամանակ հասկացանք, որ իսկապես մեր պետության ողնաշարը ուղղվում է եւ ամրանում է։ Սա չափազանց կարեւոր է նաեւ մեր կառավարության ворթեգրած տարածքային համաչափ զարգացման քաղաքականությունը իրականացնելու տեսանկյունից եւ մենք արդեն գործով ցույց ենք տալիս, որ էական չի թե գյուղում քանի բնակիչ կա, մեծաթիվ է այդ համայնքը թե փոքրաթիվ բոլոր տեղերում պետք է կրթությունից սկսած բոլոր պայմանները լինեն հավասարաչափ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ պարոն Գևորգյան, մեզ թվում է թե Հայաստանի մեր երկրի մասին գիտենք ամեն ինչ, բայց բարձում է այդպես չի։ Ես
բավականին շատ եմ ճամփորդել Հայաստանում, բայց չգիտեի, որ գյուղ կա, որտեղ երեխաները դասի են գնում ինչ-որ տանը։ Եվ մեր տեսեք, դուք ճիշտ դիտարկում արեցիք, բայց ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ մեր այս ծրագրի նպատակը այն չէ, որ մենք ուշադրությունը մեր ընդգծենք քիչ բնակչություն ունեցող համայնքների եւ բնակավայրերի նկատմամբ։ Մեր նպատակն այն է, որ մենք ծրագրեր իրականացնենք, որպեսզի այդ բնակավայրերում բնակչության թիվը ավելանա, երեխաների թիվը ավելանա։ Սա կոնսերվացնող ծրագիր չի, որ այ փոքր համայնքա դե այնց անենք այդ փոքր համայնքը, սա զարգացման ծրագրեր են, այդ համայնքները պետք է մեծանան։ Ըստ այդմ, ես հիմա այս քննարկման արդյունքում մարզպետներին խնդրում եմ անել հետևյալ գործողությունները, բոլոր համայնքների ղեկավարներին պետք է հանձնարարել, որպեսզի նրանք իրենք հիմա ուսումնասիրեն գույքարկի մասին օրենսդրությունը, փոփոխությունները եւ հաշվարկեն սպասվող իրենց բյուջետային եկամուտների աճերը, հանրապետության բոլոր բնակավայրերի երեխաների համար մենք պետք է ապահովենք մանկապարտեզներ։ Ընդ որում այստեղ հաշվարկները պետք է ճշգրիտ անեն։ Օրինակ մենք Ռինդ համայնքում երբ որ նորակառույց շատ լավ մանկապարտեզ այցելեցինք, այդ մանկապարտեզը նախատեսված է ոչ միայն Ռինդի բնակիչ երեխաների համար, եւ մենք այսպես կարող ենք մի քիչ խոշորացված տրամաբանությամբ սկսել, հետո երբ որ երեխաների թիվը կավելանա, կպարզվի, որ Ռինդի երեխաները արդեն օրինակ բավարար թվով են, որպեսզի այդ մանկապարտեզը ծանրաբեռնեն, արդեն մենք շղթայական մյուս տեղերում էլ կիրականացնեն։ Բայց մեր նպատակը սա է, այսինքն ֆինանսավորումը հիմնականում իհարկե սուբվենցիոն ծրագրերով էլ պետք է իրականացվի մանկապարտեզաշինություն, բայց սկզբունքը միևնույնն է դա է, որ շահագործման հանձնելուց հետո պետք է համայնքը արդեն ապահովի աշխատավարձ, հաստիկներ, սպասարկում, կոմունալ ծախսեր, ընթացիկ նորոգումներ եւ այլն եւ այդպես շարունակ։ Եվ մենք այդ գործիքը տվել ենք արդեն համայնքներին, ինչպես ասացի, գույքահարկի մասին օրենսդրության մեջ կատարված փոփոխություններով։ Հաջորդը պարոն Դումանյան, մենք էլի իհարկե քննարկել ենք աշխատանքային կարգով, բայց ուզում եմ հետևյալը արձանագրել։ Նախակրթության ոլորտում նույնպես դաստիարակ ուսուցիչների ատեստավորման գործընթացը բովանդակային եւ տեխնիկական առումով կարգավորելու նույն սկզբունքով, որովհետեւ մենք այստեղ էլ ունենք խնդրեմ նախ կադրերի որակավորման բարձրացման մեխանիզմ գործարկելու եւ որպես արդյունք նաեւ աշխատավարձերի շարունակական աճը ապահովելու համար։ Այսինքն այս գործընթացը պետք է սկսել, նախակրթության չափորոշիչի մասին խոսեցինք, շրջանառության մեջ է եւ մենք առաջիկայում պետք է ընդունենք։ Երկրորդ, այդ հարցը այնուամենայնիվ պետք է արդեն կոնկրետացնենք գյուղական բնակավայրերում ուսումնական ցիկլերի այնպիսի կազմակերպում, որ հնարավոր լինի, այսպես ասած, բարձր որակավորման ուսուցիչների, չգիտեմ ինչ ժամանակով, ասենք ամսվա մեջ մի քանի օր կամ սեզոնի ավարտից հետո ամառային շրջանում գործուղել գյուղական դպրոցներ, որպեսզի նրանք այնտեղ դասավանդում իրականացնեն ինչ որ մեթոդաբանությամբ եւ հաջորդը հեռավար դասավանդման տեխնիկական միջոցներ մենք արդեն ունենք, ենթակառուցվածքի մասով ինչ որ լուծումներ ունենք, շատ կարեւոր է որ մենք բովանդակություն հասկանանք ի վերջո աշխատում է դա, որտեղ հարցը այն չի որ էկրանից ինչ որ մեկը երևա եւ ինչ որ բան ասի, այստեղ բազմաթիվ նրբություններ կան, ոնց ենք մենք օգնելու երեխային, որ ինքը կենտրոնանա նյութի վրա ընկալի եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն այս երեք գործուղման վճարները մենք ավելացրել ենք, բայց պետք է արդեն գործարկել այդ process-ը եւ հասկանալ թե այստեղ ինչ հնարավորություններ կան, ինչ փոփոխություններ պետք է անենք, որպեսզի գործընթացը ամբողջանա։ Իհարկե մենք հիմա բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքը
ուժի մեջ մտնելու հետ կապված որոշակի խնդիրներ կան, հույս ունեմ այդ խնդիրները առաջիկայում կհաղթահարվեն, որպեսզի մենք այս շղթան ամբողջացնենք եւ իհարկե հույս ունեմ, որ այն գաղափարները, որ մենք ունենք ժողովրդագրության ոլորտում, մենք այդ գաղափարները իրագործելու ուղիները կգտնենք եւ այս առումով այս մարդկային ռեսուրսի զարգացման այս մի ուղղությունը կամբողջացնենք, իհարկե հաջորդը առողջապահություն, դպրոցներում իմիջայլոց երեք առողջապահության նախարարությունը մենք քննարկում ենք, մենք մինչև 18 տարեկան մեր երեխաների առողջության լրջագույն խնդիրներ ունենք, լրջագույն։ Եվ այդ խնդիրները կապված են նաև նրա հետ, պարոն Դումանյան, որ ըստ էության Հայաստանի Հանրապետությունում արդեն բավական երկար ժամանակ ֆիզկուլտուրայի դասը համարվում է այտենց ինչ որ ընդմիջում այլ դասերից եւ ելի եմ ասում նույնիսկ ես ինքս ցավոք սրտի նույնիսկ նախատեսված պլանավորված այցերի ժամանակ շատ դեպքերում երբ որ մտնում եմ ֆիզկուլտուրայի մարզադահլիճ դպրոցների այնտեղ տեսնում ենք ջինսերով, կոշիկներով, չգիտեմ, այսինքն ակնհայտ ոչ ֆիզկուլտուրայի դաս հասկացնող երեխաներ եւ սա հետո անդրադառնում է սպորտային միջոց զանգվածային սպորտի հետ կապված նույնպես պլաններ կան, բայց այս ուղղությունները պետք է անընդհատ մեր ուշադրության կենտրոնում լինեն։ Պարոն վարչապետ, թույլ տվեք ասել, որ շատ կարևոր հարց է, ահավոր կարևոր, այդ նույն խնդիրը կա ոչ միայն դպրոցներում, նաև բուհերում պետք է լինի այլ մակարդակի կազմակերպված, ինչը մենք չունենք, ցավոք սրտի, բայց ուզում եմ ասել, որ դա մեր ուշադրության կենտրոնում է, հիմա վետերանների, սպորտի վետերանների խումբ ենք ձևավորել մեր նախարարությունում, հենց այդ հարցը առաջնահերթ հարցերից մեկն է, ինչ լուծումներ կարելի է գտնել։ Դե գիտեք, հիմա եթե հասանք այդտեղ, տեսեք, մենք խոսել ենք, քննարկել ենք, այսօր ես չգիտեմ, այս փաստը ովքեր գիտեն, ինչքան մարդ գիտի, բայց այսօր Հայաստանում ոչ մի բուհ չկա, ոչ մի, որ ունենա ժամանակակից պահանջներին համապատասխան ենթակառուցված շենք։ Այսօր Հայաստանում բուհերի մեծ մասը ուղղակի մարզական ենթակառուցված ընդհանրապես չունեն։ Եվ սա հարց է, որը մենք իհարկե կքննարկենք, բայց այնուամենայնիվ առաջարկում եմ, որ մենք քվեարկենք հարցը, հարցամար 36, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։